Իսկ մեր հաջորդ մասնակիցն է Մկրտչյան Աննան։ Մոտեցիր, Աննա։ Ասենք, որ Աննան ևս մասնակցել է մեկ անգամ։ Արժանացել է զմրուխտի կոչման։ Իսկ այսօր պայքարում եմ Ադամանդի համար և կներկայացնեմ Արիարի երգը։ Սիրով ճանապարհին քեզ բեմ։ Հարգելի հյուրեր, հարգելի հեռուստայի տողներ, Աննան շատ զգացմունքալից կատարեց այս երգը և Ադամանդ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք քեզ, Աննա։
սիրելի հեռուստադիտողներ, իսկ այժմ մեր եթերում ուրախ բարեյեղանակ։ Պարում ենք բոլորս։